ամոթ է, այս մեր երկիրը չի, ես չեմ ճանաչում, սա ոնց է, չգիտեմ, ուրիշ երկիր, արդեն պատրաստում են էլի, որ սա, չգիտեմ, Թուրքիա չի ստացվելու, դա անհնար է, տենց բան չի կարող լինի։ Վերջը գեն, որ ասում են հայ գենը, միտեղ արթնանալու է ու շատ ծանր է լինելու սրանց համար, ովքեր այսօրին հասցրեցին։ Շնորհակալ եմ։ Իսկ այդ որ ճանապարհը ասում եք, բա դուք ինձ դες մի այդ բառերը էլի հիմա ասեք, որի պատճառով կարող են։ Չնայած ես դրանից չեմ անհանգստանում։ Արգելում են, հա, ոնց որ Դե ես նա հարցրեց, ասեցի, ասում եմ, չլինի կրկնություն, ստե Ավինյանի հոր նկարն է ասում, սա ավելի մեծ տղու նկար էլ չի ասում, էս այդ երկինն է, որ սենց տղու նկար լինի։ Ընդհանրապես այս հարցը պետք է չունեմ, չէ, ժամ։ Քնից զարթնես, գիշերը հանկարծ ասեն Սամվել Կարապետյանին կալանավորել են Հայաստանում։ Աբսուրդ է, էլի, որով մեկը չի հավատում, բայց այս երկրում ինչի ասես կարելի է հավատալ։ Ինչի, որովհետև ընկելա չգիտեմ, մի հատ խմբակից է, ինչպես ինքը ասեց։ Վատ բառեր չեմ ուզում, եթերային։ Ա, չէ, վաղվանի, այսօր կարող եք, բայց վաղվանից չէ։ Ինչ է վաղը։ Հրա դադարը վերջանում է։ Այսօր կարող եք վատ բառեր ասել, վաղվան։ Գիտեք ամենավատը որն է, ամենավատը ասեմ ջան որն է, որ մենք բոլորս էլ դրա օրակարգի հետևից ենք ընկել։ Ինքը ինչ ասում է, հետևից գալիս է։ Ես ինքս ինձ թույլ չեմ տալի վատ, չեմ, ինձ կյանքում թույլ չեմ տվել վատ բառեր ասել, առավել ևս հրապարակային, կարող է առանձին ասեմ։ Հիմա նա ինչ ասել է, ահա իրան ենք լսում։ Հերիք է էլի, ընդհանրապես դրան պիտի չնկատել, որովհետև նա իր ամեն բառով, ինքը ու իր ընտանիքը, ամեն բառով, ամեն խոսքով նեգատիվ է մտցնում այս ազգի մեջ։ Բացում է այդ օվերտոնի պատուհանները, որ էս էլ է կարելի, էս էլ է կարելի, էս էլ է կարելի։ Հաջորդ քայլին արդեն այն ինչը որ մի ժամանակ, մի շաբաթ կամ մի ամիս առաջ անընկալելի կարող է լինել, ասում են դե հա, դե տենց է, էլի կարող է լինի։ Սա, չգիտեմ, սա մեր երկիրը չի, բայց սենց չի մնալու։